Պատկերազարդ պատմություններ Աստվածաշնչից։ Անառակ որդին։ Եթե ձեզնից մեկը 100 ոչխար ունի, երբ նրանցից մեկը կորցնի, միթե 99-ին չի թողնի եւ չի գնա կորածի ետևից, մինչեւ որ գտնի նրան։ Լսեցիք։ Այս Հիսուսը քարոզում է հարգահավաքների, գողերի եւ ամեն տեսակ մեղսագործների համար։ Եվ նրանք հասկանում են ինձ։ Քո պատմածները պարզ հեքիաթներ են։ Ընդամենը երեխաներին զբաղեցնելու համար։ Սովորեք երեխաներից և փորձեք հասկանալ այս առակը։ Մի մարդ երկու որդի ուներ, և կրտսերն ասաց հորը. Հայր, քո ունեցվածքից ինձ ընկնող բաժինը տուր ինձ։ Հողագործությունն իզուր ժամանակի կորուստ է։ Ողջ տարին կարող ես աշխատել եւ մի հեղեղից ամեն ինչ կորցնել։ Ամեն ինչ Աստծո ձեռքին է։ Բայց ես ուզում եմ, որ իմ ձեռքում լինի։ Էլի սկսեցիր դուրս տալ։ Հայրիկ, ես քաղաք եմ ուզում գնալ։ Այնտեղ կարող ես փողդ որևէ գործի մեջ դնել եւ այն հնգապատիկ, տասնապատիկ շահույթ կբերի։ Այս ծանր աշխատանքը ցանելը, մշակելը, հնձելը ինձ համար չի։ Այդ ինչ ես ասում, տղաս, ուզում ես առանց աշխատելու հարստանալ։ Դա էլ է աշխատանք, բայց ոչ այդքան ծանր։ Եվ շատ ավելի եկամտաբեր։ Եթե այդքան խելոք ես, ինչու ոչինչ չես ձեռնարկում, հա՞։ Դրա համար փող է պետք։ Դու սխալվում ես։ Ես գյուղում չեմ մնա, հայրիկ, ես ծնվել եմ քաղաքում ապրելու համար։ Հակոբ, տղաս, իմ ողջ ունեցվածքը ձերն է, բայց ես փող չունեմ, ունեցածս այս հողն է, ոչխարները, այծերն ու կովերը։ Մի օր դրանց կեսը քոնն է լինելու, մի անհանգստացիր, տղաս։ Հա, բայց այդ ժամանակ ուշ կլինի, է։ Ապագան պետք է կառուցել աստիճանաբար, ինչպես պատն է շարում, քարը քարի վրա դնելով։ Ես ուզում եմ հարստանալ հենց հիմա, քանի դեռ երիտասարդ եմ, որ կարողանամ վայելել։ Հայրիկ, նա երևի ուզում է, որ վաճառես հողաբաժինը և փողը տաս իրեն։ Ինձ ուղարկիր քաղաք, հայրիկ, ու կտեսնես, թե ես ոնց կհարստանամ։ Տղաս, հանգստացիր։ Միգուցե ես իմ ուզածին հասնեմ։ Օֆ, ինչ արած։ Ինչ։ Ինչ, դու համաձայն ես, հա։ Այո, որդիս, ճարս։ Ինչ լավ է, շնորհակալ եմ, հայրիկ։ Սա քո բաժինն է, տղաս, վարվիր ինչպես ուզում ես։ Ասկի է, սա իմ բախտն է։ Հիմա կարող ես քեզ ազատ զգալ։ Բայց իմացիր, որ փողը սառույցի պես հալվում է, խնամքով վերաբերվի ծածկիդ եւ բոլոր ծախսերդ գրի առ։ Այդպես էլ կանեմ, հայրիկ։ Ախ, շնիկ, շնիկ, կտեսնես, թե ես ոնց եմ հարստանում։ Դե, մնաք բարով։ Հայրական ունեցվածքի կեսը կորավ։ Օհ, Տեր, օգնիր, որ նա ողջ առողջ տուն վերադառնա։
Հենց քաղաքացու ակուստ է հարկավոր։ Ներս մտեք, ներս մտեք։ Դուք ճիշտ այդտեղ եք եկել, որ ձեզ պետք է։ Ես այստեղի ամենաճաշակով վաճառողն եմ։ Մի րոպե, ես այսպես ձեզ հիմա կփաթաթեմ, ահա այս կտորը կսազի ձեր մազերի գույնի հետ։ Ահա այս կտորը շատ մաչելի գներով ես ձեզ հիմա կփաթաթեմ։ Մի րոպե, ես ամենաճաշակովն եմ եւ դուք կլինեք ամենագեղեցիկ տղամարդը։ Այսպես։ Օ, ես այդքան գեղեցիկ տղամարդ երբևէ չեմ տեսել։ Հա։ Ներեցեք, այստեղ են կոշիկ վաճառում։ Կոշիկ, կոշիկ, իհարկե վաճառում եմ։ Տեր աստված, ես ինձ անճաշակ, ուզում եմ ասել տարօրինակ, իսկ ասելի չեքնաղ հագուստ է։ Շնորհակալ եմ։ Ոչ, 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 սա ձեզ վայել չէ։ Քաղաքի ամենալավ կոշիկներն այստեղ են, բայց նայեք, սրանք ամենա ընտիրներն են, ինչ կասեք, լազն են, չէ, հրասալի է։ Կոշիկ, կոշիկ, շատ գեղեցիկ են։ Երեք ոսկի ձեզ համար, թող ձեր ասածով լինի։ Մեկ, երկու, երկու։ Այս է կոշիկ է։ Արի, դու հենց դու։ Այստեղ է քո բախտը։ Ես տեսնում եմ ոսկի, ես տեսնում եմ հարստություն, ես տեսնում եմ շատ երջանկություն։ Ես այդպես էլ գիտեի, ահա, վերցրու այս մի ոսկին։ Գուցե նարինջ չէ, իսկ եթե չէ չարժե։ Խնձոր, խնձոր, դե չէ, ինձ երկու հատը բավական է, երեք, քեզ էլ։ Խնդրում եմ, պանոն, օգնեցեք ձեր հասմանդամին։ Արեք, բաժանեք ձեր մեջ։ Իտե, փող ասեր, դերը ծոքրե, փող մեջ ես ասմեք, ուրիս, փող, Ուդ կլուլուվեց, գրաց։ Պետք է հետևել դրան։ Աննա, այդ ով է։ Հե, ողջույն։
Օգնեցեք! Օգնեցեք! Էյ, ցածկեք այստեղ! Բարի գալուստ, բարեկամս, առաջին անգամ եք քաղաքում, ծանոթանանք, իմ անունը Փարես է, իսկ սա իմ քույրը Աննան է։ Աննա, դուք փրկեցիք իմ կյանքը։ Ահա թե ինչու էին ուզում քեզ սպանել։ Ախր վտանգավոր է գրպանում մեծ գումար պահել։ Ես նոր եմ քաղաք մտել, ուզում եմ վաշխարու դառնալ եւ հարստանալ։ Սա բավականին մեծ գումար է, կարելի է վայելել։ Ինչ է, ուզում ես զվարճանալ նրա փողերով, նա պետք է նոր գործ սկսի դրանով։ Դե ինչ կա որ, կարելի է եւ զվարճանալ։ Եվ հետո, եթե ուզում ես կապեր ստեղծել, նախ պետք է լավ հագնվել։ Բայց ես նոր եմ սա գնել, ինչով է վատ։ Գույները շատ վառ են։ Ահա որ, չնայած բախտդ բերել է։ Ինչու՞։ Գոնե այլանդակ կոշիկներիցդ արդեն ազատվել ես։ Վայ, վայ գլուխս, բայց հիմա ինչ եմ անելու, ախր մենք հակաց հագուստ հետ չենք վերցնում է։ Մի որևէ գյուղացու կտաս, որը բան չի հասկանում։ Հապ, ուզում ես բախտդ փորձել։ Կարելի է փորձել։ Փորձեք, փորձեք, այսպես, հապ, տարվեցիր։ Իմն է։ Մի հատ էլ դուր։ Դամ, հապ, հիմա։ Նորից տարվեցիր։ Բայց, բան չէ ասկացա։ Ես էր բան չէ ասկացա, բայց տարա։ Ինչ լավ է, չէ։ Ահա։ Սա վերցրու։ Խմենք։ Խմենք։ Համեղ է։ Խմենք հաջողության կենաց։ Խմենք։ Հակոբ, դու իմ ամենալավ ընկերն ես։ Մեկ ամիս է, որ ամբողջ օրը խմում ենք։ Ծրա, սպասիր, ուզում եմ Աննայի համար ծաղիկներ գնել։ Մանրը կարող եք ձեզ պահել։ Ես երբևէ ձեզպես արատաձեր են տղամար չեմ տեսել։ Ներս մտեք։ Աննա, Հակոբ, տես, ես քեզ համար ծաղիկներ եմ բերել։ Ահա։ Եթե ինձ ծաղիկ պետք լիներ, իմ հոր պարտեզից կքաղեի։ Ահա, ես քեզ դուր չեմ գալիս։ Երբ նոր էիր եկել, դու այնքան լավ ծրագրեր ունեիր։ Բայց իմ ծրագրերը չեն փոխվել։ Օ, ոչ, դու իմ եղբոր պես անխելք ես։ Ու ծույլ, ուզում ես փողերդ քամուն տալ։ Ոչինչ, ես դեռ շատ ունեմ, հա-հա, հա, հա, այ քեզ բան, ոչինչ, էլի ունեմ, հա, հա, հա,
Ո, Հակոբ։ Ոչինչ, այս մեկը գործի մեջ կդնեմ, այդ կտեսնես, ես կվերադառնամ։ Հակոբ, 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 ուր ես գնում, ամբողջ օրը քեզ եմ փնտրել։ Գործ ունեմ։ Դե լավ, հետո կանես։ Վերջ փարես։ Ամեն ինչ վերջացավ, հասկանում ես, ես էլ փող չունեմ։ Հա՞, էլ փող չունես, դու էլ, դու փող չունես, կհանդիպենք, երևի։ Դու ասացիր, որ ես կհարստանամ, դու ինձ խապեցիր։ Բա ինչ էիր ուզում, հա՞, տվածդ մի ոսկի դրամ չէր, տղա ջան։ Դուք ինձ չեք հիշում, հա՞։ Ոչ, ես ձեզ չեմ հիշում։ Խնդրում եմ, երկու օր է ոչինչ չեմ կերել, ես կաշխատեմ։ Գտեցեք, պարոն, որքան կարող եք։ Ich bin der Mann. Շնորհակալ եմ, պարոն։ Վախեցրիր ինձ։ Պարոն, ես քաղցած եմ, խնդրում եմ, ինձ աշխատանք տվեք, ես ամեն ինչի համաձայն եմ, խնդրում եմ։ Շատ կուզեի օգնած լինել քեզ, տղաս, բայց ինքդ գիտես, որ երկրում սով է, անգամ անասուններիս չեմ կարող կերակրել, այսօր միայն վաշխարուներն ու գողերն են լավապրում, տղաս։ Խնդրում եմ, դեր, աղաչում եմ, ես ամեն ինչի համաձայն եմ։ Լավ, լավ, երկաց, կարացեցնես խոզերիս, կմաքրես, կկերակրես նրանց, ինչերը որ չուտեն, կարող ես ուտել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Thank you.
Քանի աշխատողներ կան իմ հորտանը, որոնք ամեն ինչ ունեն, իսկ ես այստեղ սովամահ եմ լինում։ Այո, այո, գնամ, գնամ հորս մոտ և աղաչեմ վերցնել ինձ իր մոտ, որպես ծարա, այո, պետք է գնալ տուն։ Եվ աստծո արչև, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, խնդրում եմ ինձ ընդունիր, որպես քեզ ծառա։ Որդին, տղաս, այ, լսացեք, ամիջապես բերեք լավագույն պատմությանը և հագցրեք նրան։ Մատանի անցկացրեք նրա մատին և նոր կոշիկներ տվեք, պարարդ հորդը մորդեք և սեղան գցեք։ Գերեք, խմեք, ուրախացեք, որովհետև իմ այս որդին մեռած էր ու կենթանացավ, կորած էր ու գտնվեց։ Ինչ է պատահել, ինչ է արդիվ է այս ուրախությունը։ Եղբայրդ վերադարձել է։ Հակոբը, նա հարստացել է։ Ոչ, ընդհակառակ։ Ինչ։ Նեհեմիա, ինչու ներս չես գալիս։ Տարիների վեր, ծառայում եմ քեզ, քո ոչ մի հրահանգ երբեք չեմ անտեսել։ Եվ սակայն դու նույնիսկ մի ուլ չտվեցիր ինձ, որ ուրախանայի բարեկամներիս հետ։ Ինչ դեռ երբ եկավ քո այդ որդին, որը քո ունեցվածքը վատնեց, դու պարարտ հորդն ես մորթում նրա պատվին։ Ինչպես հասկանամ։ Նեհեմիա, տղաս, դու միշտ ինձ հետ էիր ու ամբողջ ունեցվածքը քոնն էր, հիմա պիտի ուրախանանք և ցնցանք, որովհետև եղբայրդ մեռած էր և կենթանացավ, կորած էր և գտնվեց, ես երկուսիդ էլ սիրում եմ, դու միշտ ավելի իմաստուն էիր, եղբայրդ զգաց իր սխալը և հասկացավ կյանքի իմաստը։ Հիմա գնանք, գնանք տղաս, գնանք ինձ հետ։ Կորած մարդիկ նրանք են, որոնք մեղք են գործում աստծո հանդեպ։ Հիմա թույլ տվեք հարցնել ձեզ փարիսեցիներ, ում մեղքը կների երկնային հայրը, երբ տեսնի, որ զղջացել են արածի համար։ Մենք ինչ իմանանք։ Ուրեմն ես կասեմ ձեզ, Տերը ամենքին էլ կների, և եթե դուք էլ ապաշխարեք, ձեզ էլ կների։ Գնանք։ Ֆիլմը կրկնօրինակել է գիրք գրող ստեղծագործական խումբը Պրևիս ձայնագրման ստուդիայում։ Մեր հասցեն Երևան
Ալեք Մանուկյան 5 ռադիոտուն հոգևոր ծրագրերի բաժին։ Կիև 252-001 Աբոնետային արկղ 172 Էմանուիլ